Պատգարակը չես ստանում ընդ է պատգարակը։ Իդենիկը գերա։ Պատգարակը բեր է, պատգարակը բեր է։ Պատգարակը։ Բեր, բեր, օպար, բեր, բեր, բեր։ Ասինքեն ուրա։ Հես, հես, հես։ Բեր, ռեյկի, տղե։ Անտե օփեն, տղե, գնդի մի օք, եկեպուտ։ Ռոստին չկա։ Բեր, բեր, գեր, բեր։ Չածրեք պատգարակը։ Ո՞նց է իջացնում։ Ողնաշարի տակից քրը։ Այո, բնավորը հարած ուրա։ Բասիլ, դիքան դա երեք աբրնի։ Ապելեկի քեկը։ Ռոստը, ռոստը փող, ռոստը փող։ Իսկ արա ինձ։ Դավայ, բարձը։ Բարձը գնել, բարձը գնել։ Ո՞նց է։ Բասիլ, քեկը ծրը։ Արա, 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 չի զարը։ Արած մեկը։ Շուտա։ Սկորի դեմից էսյան, էսյան ինգեր, սկորի դեմից էսյան։ Մի անգամի ստանըն էլ, ընդեր պակի, որ մի անգամի ստանըն էլի։ Կարան կազոնը կրես անտես։ Ատե պայ սկորին տանի։ Ատե պայ սկորին անցնի էլի։ Պապիրոսով հեռու, հեռու պապիրոսով։ Այդ արևիկի մեջը կարող է լինի։ Ինչպես գնեք ու մարդը, այնտեղ էս երեք։ Այս զլի։ Իրաք երեք է նայել։ Արևիկի մեջից բնա կնովա բան է իրաքը ծիրոքը։ Այդ ահորը իր ամորտա։ Արտակ շուտում է։ Հլ էս են ընգեր, էս են ավիս։ Ինգեր ում հերախոսով լուսին, մատ պայք նայք է չէ ասկրտա։ Հրա մեջ ու պայք նայք է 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 Ժորջ ամի ատեսյան էլի։ Thank you.
Բալիս, բալիս։ Ենին նրանը չի, չէ։ Որը։ Եսի սրան։ Եսի սրան։ Համարը բայն Էտ Իրանն է, բայց Հետ, պապիրոսը վերում։ Նայլեն չկա։